Սրտի չհաջողվեց փրկել մեր մի պացիենտի կյանքը, բժիշկները ամեն ձևով պայքարում են, իրականացվեցին թե վիրահատական, թե այլ միջամտություններ, և մյուս պացիենտի վիճակը ևս դեռ մնում է ծայրահեղ ծանր, արվում են բոլոր անհրաժեշտ միջամտությունները։ Մնացած պացիենտները, ովքեր որ միջին ծանրության այրվածքներ էին ստացել, դրական դինամիկա ունենք, նրանք դեռ իհարկե կշարունակեն բուժական ընթացքը, բայց արդեն կարող ենք հանգիստ լինել նրանց համար։ Ծանր վիճակում գտնվող Չէ։ Ծանր վիճակում գտնվողներին խոր արվածքներ են ավելի բարձր։ Խոր այս երկու պացիենտին, այո, բավական մեծ մակերեսով և խոր արվածքներ էին, և ցավոք սրտի։ Անուններ կարող եք ասել, ինչ որ ձևով։ Չեմ կարող ասել։ Կամ գոնե ասենք ինչ տարիքի են, ինչ սեռի են։ Տղամարդիկ են, միջին տարիքի տղամարդիկ։ Այս պահի դրությամբ բուժ հաստատություններում ընդամենը 8 հոգի է գտնվում, մեկ վիրահատված պացիենտի վիճակը բավարար է գնահատվում, մյուսներն էլ այս կարծում եմ 1-2 օրվա ընթացքում դուրս կգրվեն։ Այն քաղաքացին, որի ձեռքը ամպուտացվել է, տեղեկություն ունեք նրա վիճակին։ Իր մասին եմ ասում, որ վիրահատությունը բարեհաջող է անցել, վիճակը բավարար է, ստանում է համապատասխան բուժօգնությունը։ Իսկ այցելել եք դուք նրանց։ Դեռ չեմ հասցրել, բայց կայցելել եմ անպայման։ Ոնց կընդունեն ձեզ հարցարները, որ նրանք քաղաքական բախումների հետևանքով են։ Այս 3 տարիների ընթացքում միշտ լավ են ընդունել բոլորը։ Իսկ ոնց է գնահատում այդ իրավիճակը, այդ օրադեպքերը, ոստիկանության գործողությունները, որպես առողջապահության նախարար, նաև որպես քաղաքական թիմի անդամ։ Կարծում եմ, ոստիկանությունը գործել է համաչափ, իրավաչափ և իրականացրել է իր պարտքը պաշտպանելու հասարակական կարգը Հայաստանում։ Եթե համաչափ ու գլուխ միջոցներ է դարձել, դա համաչափ է։ Մենք ջարդված դրագրովի մասնագիտական գործունեությունը իրականացնելիս նաև խաղացույցին մասնակցելիս, սա իրավաչափ է։ Մենք ջարդված գլխով պացիենտ չունենք։ Ու ջարդված գլխով ուղիղ չենք ասում, որ բարեգաբախտաբար դեռ դրան չի հասել, էլի որ ջարդեն, բայց Արյուն Լվայր Աբրամյանի գլուխը ես ներկայացրեցի պացիենտների բոլոր վիճակը, բոլորը թեթև և միջին ծանրության վնասվածքներ են, որոնք ասացի, որ առաջիկայում դուրս կգան։ Եթե համաչափ լիներ, բա եթե համաչափ էր ու այսպեսի վնասվածքներ կտեղի նախար, բա անհամաչափի դեպքում ինչ էր գտնվում, զոհ էր։ Ձեր հարցը տեղին չէ, ես ասում եմ, բոլոր ստացված ուրեմն վնասվածքները թեթև վնասվածքներ էին, և այո, երբ որ ցուցարարները չեն պահպանում հասարակական կարգը, օրինապահ չեն, այո, ոստիկանությունը ուշ կիրառող կառույց է։ Այդ ուժի հետևանքով ուղղակի մարդկային կյանքեր ու առողջություններ են վնասվում կամ վտանգի դարձվում։ Ես պատասխանեմ ձեր հարցին։ Լավ, երբ եք պատրաստվում այցելել Սանդանս։ Որակարգը ներկայացնեմ իմ այսօրվա, ասեցիք այցելեմ։